Բացի այդ հայտարարությունը անհանգստություն ունեցա, որ Հայաստան դաշինքի, որովհետև էջը տենց է, օգտահաշիվը տենց է կոչվում, էջը կոտրել են խակերները եւ իրանց վատություն անելու համար, իրանց խայտառակելու համար, այդպես մի հատ հայտարարություն են տեղադրել իրանց անունից։ Ուզում էի գրեի, ասեի, բան արի, կոտրել են էլի ձեր էջը, տեսեք էդ ով արե, հանեք, հեռացրեք այդ հեռու։ Հետո որ տեսա Հայաստան խմբակցության պատգամավորները կիսվում են իրանց էջերի վրա օգտահաշիվը, ասեցի, ուրեմն անիմաստ է, դե ուրեմն ճիշտ է։ Որովհետև ընդ այդպես նախադասություն չկա, որ խոցելի չլինի։ Ես չգիտեմ այդ տեքստի հեղինակը ով է։ Դե պարզա մեկն է։ Հիմա 28 հոգով խո չեն նստել միասին։ Դե կարային գրեին, դնեին համաձայնեցման, փոփոխեին, Հա, էլի։ տեքստ գրելը սովորաբար Հա, տենց բայց է։ մեկը հաստատ նստել, այդ ով որ սկսել է գրել, չգիտեմ ով է այնտեղ խմբագրություն, ինչ որ մեկը գոնե առաջարկ արել է, որ այդ ժողովրդին վերաբերող մասը, մարդկանց վերաբերող, էլի զանգված բառ չգրեն։